Բարելո Ժողովուրդ ջան, ես հանդեր VPN-ս քանի միացել է մի երկու բառ խոսամ, չեմ էլ սպասում, որ մարդ միանա, ես գիտեմ շուտով կմիանան, շատ մարդ կմիանա, կնայեն, ուրեմն այս ընտրություններից առաջ ես ասենք կոչ կանեմ մեր իշխանություններին ժողովրդի համար, իրականում ժողովրդի համար մի քանի բան անեն, ուրեմն ամենակարևորը ասեմ, որ ասենք այսօր Հայաստանում Նիկոլ Փաշինյանին ալտերնատիվա գոյություն չունի, որ ինչ որ մեկին կարելի է ընտրել, որ նա կշարունակի Հայաստանի անկախացման այսենց իրականում անկախացման գործը, մենք հլը անկախ չենք, միջև են ռազմաբազա բան Հայաստանից դուրս չկան, մենք անկախ պետություն չենք կարող համարվենք, դա հնարավոր չի, բայց լինելու է, էդ էլ է լինելու, կարող է ռուսը հենց ինքն էլ մեզ հետ վատանա, ինքն էլ հանի, իբր թե մենք հանեցինք, այդպես ձև երանի, բայց այսօր մի ուրիշ բանից եմ ուզում ասեմ, օրինակ բաներ կա, որ ասենք իշխանությունը, ես իշխանության առած բաները ճիշտ չեմ համարում, էլի, իշխանությունը ստեղծել է լավ ոստիկանական համակարգ, դատախազական լավ համակարգ, ամեն ինչ, պեկը, ամեն ինչը լավ, որակով, ամեն ինչը, ասենց, բայց երեսից, էլի, ոնց որ ասենք կնանիկ կա է, որ լավ կսվում են, շատ գեղեցիկ են, բայց որ մի հատ բաղնիկ տանես հանես, էլ չես ճանաչի, տես բաներ, հիմա երեսից տենց շատ ուժեղ սարկացա, բայց գործում է հին համակարգը, հին սիստեմը, պարեկը գայիշնիկի դերատանը մեսոր, միայն գայիշնիկ, պետք է մի քիչ այդ հարցերը ժողովրդին ամեն քայլա փոխի, ամեն բանի դες տուգանք, ինքն էլ շատ մեծ տուգանքներ, շատ բարձր գներ, աշխատավարձի չափին չհամընկնող, ասենք 20-25 բան, 1000, տենց 30,000-անոց տուգանքներ բան, դա ժողովուրդ ջան, Հայաստանի համար չի կարելի, ասենք թոշակառու մարդը մի հատ սխալվեց, մեքենայով մի հատ ստից սխալ կատարեց 25,000, ասենք մեքենան մարդը տեխոսմոտրի չի տարե, 20,000 տուգանք, ժողովուրդ ջան, լավ էլի ձեր ցավը տանեմ, տեխոսմոտրի արժեքը 10,000 դրամ է, տուգանքը 20,000, չի կարելի տես բաներ, ինչ 200%, տով է որոշում, ինչի են տենց բաներ որոշում, եթե տեխոսմոտրի արժեքը 10,000 է, Հայաստանում հարկը ինչքան է, 20%, նա 20%-ից պետք է չավելանա, ինչի 200% տուգանք, ասենք, տեխոսմոտր մարդը չի արել, շատ ժամանակ մարդկանց գումար էլ չունեն, որ անեն, Ինչի եք կարծում, թե գումար ունեն չեն անում, բան, կամ մի օր ուշացրել է, կամ մի ժամ ուշացրել է, ես իմ գնացել է գայը մաշնեն ուչոտ է դրել, ուչոտ դնելուց գնում է, որ տեխոսմոտր անի, այդ պահին կայնացնում են, այդ բաներին մի քիչ պետք է մեր վարչապետը ուշադրություն դարձնի, շատ բաներ, ասենք նույնիսկ եթե օրենքով կա, բայց հլա երկիրը պատրաստ չի, ներքին կարգով պետք է հրամաններ լինի, ներքին կարգով, որ այտենց չտուգանեն, զգուշացում անեն, բան անեն, բռնում մի անգամից տուգանք են գրում, շատ ժամանակ հենց սնենց, էլի, չի կարելի ժողովրդին այդքան նեղել, հիմա, այդ ասենք ժողովրդին այտենց նեղում եք, դե մի բաներ կա, որ ես կարամ ասեմ, որ պետությանը պետքա դրա համար նեղենք, իշխանությանը պետքա դրա համար նեղենք, բայց ոնց նեղենք, տեսեք, միայն մի հատ օրինակ բերեմ, կոնկրետ օրինակ, որ պետությունը, իշխանությունը լրիվ գիտի, Սեդրակ Քոչարյանի վրա միլիարդներ կա դրած, որ պետքա պետությունը բռնագանձի, չէ, Մայրապետյանի վրա միլիարդներ կա, որ պետությունը պետքա նրանից բռնագանձի, Մայրապետյանը նույնիսկ ռոզիսկի մեջ է, փախած է երկրից, բայց պետությունը այդ նույն Սեդրակ Քոչարյանից, այդ նույն Մայրապետյանից, մեր այդ պարկը գիտեք, չէ, այդ պարեկների բանի, լրիվ այդ տայոտաները, լրիվ գնել է նրանցից, նրանց մոտ էլ անսարքությունները վերացնում են հենց այս պահին, նրանք պետությանը միլիարդներ են պարտք, բայց պետությունը միլիարդներ է նրանց ֆինանսավորում, բա հիմա մենք ոնց պետությանը տուգանենք, ժողովուրդը ոնց տուգանի պետությանը, չասենք այդ մասին, ասենք մենք այնքան սիրում ենք Նիկոլ Փաշինյանին, որ չասենք հանկարծ այդ մարդու ավտորիտետը կընկնի, ժողովուրդ ջան, բայց լռելով էլ չի լինում, պետք է ասենք, ամեն ինչ էլ պետք է ասենք, լավն էլ պետք է ասենք, վատն էլ, ես կրկնում եմ, ալտերնատիվա Նիկոլ Փաշինյանին այսօր Հայաստանում չկա,
Այդքան որ ասում են, օրինակ մարդիկ օրինակ բան են անում այդ, ասենք Սամվել Կարապետյանը ուժեղ վարչապետ։ Լավ, էլ ինչ մակարդակով մնում է Դոնալդ Տրամպին ապացուցենք, որ Սամվել Կարապետյանը Հայաստանում չի կարա լինի վարչապետ, որ այդ զրույցները չանեն։ Լավ, այս ժողովրդի ուղեղը ինչի եք բանանում, ինչի եք մարդկանց, ասենց մթամ Նիկոլականներին սաղ կյանքը զոմբի էին ասում, հիմա էլ սկսեն Սամվել Կարապետյանականներին զոմբի ասելը։ Լավ, ելում ասեն, Պուտինին էլ ասին, որ Հայաստանում չի կարելի, սահմանադրությամբ արգելված է։ Հիմա մնում է Դոնալդ Տրամպին ասեն, որ նա էլ հասկանա, որ Հայաստանում չի կարելի, էլի, որ այլ երկրի քաղաքացին Հայաստանում կարա պատգամավոր դառնա կամ վարչապետ դառնա։ Հարցը նրանում է, այդ էս բաներ կա, էլի ժողովրդին անընդհատ ժողովրդին են բոլորը իշխանությունից բռնացրած, այդ ընդդիմություններով, բանով, բոլորի պատճառով ոնց որ ժողովուրդն է տուժվում, խեղճ ժողովուրդն է տուժվում անընդհատ խեղճ ժողովուրդն է տուժվում։ Հիմա մեր իշխանություններին ես այդ մի հատ օրինակը բերի Toyota ցենտրի օրինակը բերի, ովքեր են դրանց շեֆերը, պետությանը ինչքան գումարներ են պարտք, բայց պետությունը նրանց միլիարդներ նորից բանանում։ Մուծում, նրանցից մեքենաներ գնում, նրանց մոտ մեքենաները անսարքությունները վերացնում եւ այլն։ Այդ մի օրինակ բերի, բայց 1000 հատ տենց օրինակ կա։ Բոլոր նախկին այդ ինչքան կան այդ թալանչիները բոլորն էլ պետության հետ պետությունից սնվող մարդիկ են, պետությունից սնվող, բոլորն էլ պետությանը պարտք են, բռնագանձման օրենքով անցնում են, ոչ մեկը ոչինչ չի տալի, բայց պետությունը նրանց նորից այդպես ֆինանսավորում է։ Մի քիչ անհասկանալի բաներ է, էլի, Ժողովուրդ ջան, շատ անհասկանալի բաներ է։ Եթե դուք հասկանում եք, ասեք, ես էլ հասկանամ, չգիտեմ։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, ես խնդրում եմ, էլի, ասենք մեր վարչապետին մի քիչ այդ պարեկներին իրանց աշխատանքի իմաստը, որ նրանք ինչ պետք է անեն, ցույց տա, նրանք մենակ այսօր գայիշնիկի դեր են տանում Հայաստանում։ Ոնց որ մենակ գայիշնիկներ են, ընկած մաշնեկի հետևից, միացնում են այն զիբիլը մչին, հետևից ընկնում, մի բան գտնեն տու գանեն։ Պարոն վարչապետ, չի կարելի այդքան, այդ մակարդակի չի կարելի։ Մենք հլա Հայաստան ենք, մենք հլա այն նույն խորհրդային Հայաստանի կարգավիճակում ենք դեռ, մենք հլա այդ կարգավիճակից դուրս չենք եկել, որ արդեն մենք ԱՄՆ-ի սիստեմով, Եվրոպայի սիստեմով ապրենք։ Հասկանում եք, մեր թոշակները $1000-1500 չի։ Խեղճ թոշակառուն 36, երբ մի 46 թոշակ Աստանը մի հատ մաշնեն չի տարել տեղ զննման 20000 գնամ ուծի։ Դե չի կարելի, չէ՞, այդպես բաներ։ Ո՞վ է որոշում այդ գները, ո՞նց են որոշում նման տուգանքներ։ Ռուսաստանում էլ կա տեղ զննումը, ոնց որ կա, պարտադիր կա, բայց դե չեն տուգանում, կոնկրետ։ 5 տարով ոչ մի տեղ զննում չեն կանում, ստրախովք են անցնում ենք, տեղ զննման համար բան չեն անում, չեն տուգանում փաստացի։ Բայց օրենք կա, որ պետք է անել։ Դե մարդ կա անում, մարդ կա չի անում։ Ուղղակի պետությունը պետք է ինքն էլ մի քիչ բան անի, հասկանա, որ հլա այն մակարդակը չի, Հայաստանի քաղաքացին այն բարձրությունը չի ստանում, որ կարողանա այդպես տուգանքներ մուծի։ Մի քիչ խելքին մոտիկ բաներ արեք, որ մարդիկ կարողանան։ Այդ ժողովուրդը մեղ կա իրականում։ Հիմա ընտրություններից առաջ մի հատ նման Ռուսաստան կոչում է ուկազն պրեզիդենտա։ Մեր մոտ չկա, որ երկրի ղեկավարը այդպես մի հատ ուկազ գրի, բացի օրենքը մի հատ ուկազ, որ վերանայեն այդ բաները։ Ես կրկնում եմ, 10000 դրամ փողարժի տեղ զննումը, տուգանքը 20000։ Լավ, այդ ոնց է, այդ ով է որոշել դա։ Ոնց է այդպես բան որոշում։ Բայց հիմա մենք падգամավորներ ենք ընտրում։ Մենք падգամավոր ընտրում ենք, որ մեզ կթեն։ Մեզ կթելու համար ենք նրանց ընտրում, որ գան ավելի ուժեղ կթեն մեզ, ընդհանրապես ցամաքցնեն, ախր մենք չունենք այդպես աշխատավարձեր բան, որ այդ ձև բարձր տուգանքներ։ Բարձր տուգանքներ ես կտնեմ խմացության համար բռնեցին, то 1 միլիոն տուգանեն հլա մի 3 տարի էլ զրգեն։ Կանեմ, որովհետև նա վտանգ է սպառնում, բայց եթե ես տեղ զննումը չեմ արել,
Հայաստանը լա ինչքան փթած, քամագի ծուխանելով, ինչ ձևի մեքենա ասես կա, բայց չգիտես ինչու, մեկը չկա, որ տեղ զննումը չի անցնում, գնա փողդ մուտի անցի, թուղթը վերկալ դրու մեջ արխեին գնա քշի։ Տեղ զննում, իբր մի ինչ որ բան են անում, մի հատ տորմոզ են ստուգում, կա չկա, կա էլ թուղթը գրում են տալի, չկա էլ գրում են տալի, իբր հետո է նրանց սկողը։ Հա։ Այդ բաները մի քիչ վերանայեք, էլի, վերանայեք, մի քիչ այդ պարեկները թող մի քիչ այդ ընկնեն այդ վարորդների հետևից։ Հասկանում ենք, պարյադը պետք է, էլի, պետք է, որ հանկարծ մարդիկ չթուլանան, բան չանեն, բայց ոչ այդքան, ոչ այդ մակարդակի, այլ ձևեր էլ կա, չէ, հոմենակ տուգանելը չի։ Հոմենակ տուգանելը չի։ Մարդիկ իրականում չեն կարողանում մուծեն։ Այդ տուգանքի համար գնում է վարկա վերցնում բարձր տոկոսներով, որ տանի տուգանքը մուծի, որ ավելի շատ չլինի։ Մեկ էլ սկսում են վարկի տակ ճռռալը։ Ախր ժողովրդին պետք է իր աշխատավարձի չափով ինչ որ տոկոս թույլատրվի տուգանելը։ Աշխատավարձի չափից շատ տուգանքները հենց այնց հասարակ բաների համար, որ ոչ մեկի կյանքին վտանգ չի։ Գիծը մի քիչ, հոց գիծը մի քիչ տրորելա 25000 մուծի։ Դու ինչ որ մեկի կյանքին վտանգ սպառնաց, այն կողքը մաշնա էր կայնած նայել, հոց գիծը մի քիչ տրորեց անցավ։ Մի քիչ պետք է ժողովրդին թույլատնեք այդ բաները, նման բաները։ Հասարակ բաների համար չի կարելի։ Ասում եմ կոնկրետ վտանգ սպառնացող բաների համար տուգանքները 1000 անգամ ավելացրեք, որը իրականում վտանգ է սպառնում։ Օրինակ, անցումներում մարդուն չզիջեց, ասենց մարդը անցնում է 100-ի տակ մոտով թռած անցնում է։ Տուգանեք հազարապատիկ անգամ։ Բան չկա, պրոբլեմ չի, բայց նենց բաների համար եք տուգանքներ անում, որ ոչ մի բանի ոչ սպառնում է, ոչ բան անում ու 90% տուգանքները այդ այս բաների համար է, որ ժողովրդին շատ է նեղում։ Մեղք է այդ ժողովուրդը, ինչ ասեմ, իշխանություն ջան, մի քիչ սկսեք ժողովրդին այս բաներից մի քիչ շատ մի նեղացրեք, ինչ ասեմ։ Լավ մնացեք ժողովուրդ ջան, ինչ ասեմ։ Մի քիչ ժողովուրդ ջան, մենակ նես չի որ պետք է անդիմությունից խոսանք, մի քիչ պետք է իշխանությունից էլ խոսանք, նրանց սխալ կողմերն էլ ասեք, որ չասեք, նրանք կիմանան, թե ամեն ինչ շատ լավ է, հասկանում եք, պետք է ասեք։ Կրկնում եմ, եթե նրանցից չխոսացիք, նրանք իմանալու են, թե ամեն ինչ լավ է, ժողովուրդը բողոքում չի, բան չի անում, նրանք ավելի են իրանց մեթոդները խստացնելու, հասկանում ես, անհիմն։ Հիմնավոր խստացումները պետք է, բայց անհիմնը պետք չի։ Պետք չի, մի քիչ ժողովրդին պետք է խղճակ։ Դե առայժմ այսքանը ժողովուրդ ջան, ասկի չգիտեմ էլ կարգին վիդեո եղավ, թե կտրտվելով բան հո, բայց դե երևի նորմալ կդեր։ Լավ մնացեք, սպասում ենք իրադարձությունների, տենանք ինչեր է կատարվելու։